Բարև ձեզ, Civilnet-ի ստեղծագործական խումբը վանաձորում է եւ մենք փորձենք այստեղ ծանոթանալ թիմ ընտրությունների ընթացքի եւ մասնավորապես զրուցել քաղաքապետի Թեկնածու Կարեն Թումանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Թումանյան։ Բավական հետաքրքիր քարոզարշավ է վանաձորում, նոր դեմքեր, այդ նոր դեմքերից մեկը նաեւ դուք եք, եթե արդեն գնահատելու լինեն քարոզարշավի այս ընթացքը, ինչ արձանագրեցիք դուք եւ ինչ եք տեսնում։ Հիմնականում քարոզարշավը ընթանում է քաղաքակիրթ եղանակով, չհաշված մի քանի դեպքերի։ Առաջինը, որ Խոչընդոտ հանդիսացան գործող քաղաքապետի եւ ներկայիս Թեկնածու Սամվել Դարփինյանի պարազատները իմ հերթական հանդիպման ժամանակ, բայց դա մանր Արդեն մաներ լեկտի արարքեր։ Այսինքն փորձել են խոչընդոտել ձեր քարոզարշավին, դուք հաղորդագրություն։ Այո, ես հաղորդում ներկայացրեցի ոստիկանությանը եւ այդ խնդրով զբաղվում է ոստիկանությունը։ Ես անկեղծ ասած չեմ հետևում, կարծում եմ, որ ոստիկանությունը իր գործն արել է եւ անում։ Եվ մի քանի էլեկտրոնային միջոցներով, ասենք, որոշակի զրպարտանքներ ուղղեցին ինձ, ես կարծում եմ դրանց ուշադրություն ես չեմ դարձնում, որովհետեւ դրանք այնպիսի տեղեկություններ են, որոնք իրականությանը ոչ թե չեն համապատասխանում, այլ չեն էլ կարող համապատասխանել, որտեղ ինձ Վանաձոր քաղաքի ցանկացած բնակիչ, ասենք որոշակի մասով, եթե չի էլ անձամբ ճանաչում, լսել է, որ ես ընդհանուր առմամբ իմ մոտեցմամբ իրենց գրած թուրիմացության չեմ համապատասխանում։ Պարոն Թումանյան, ձեր քարոզարշավը ինչ շեշտադրումներ ունի եւ որն է համարում ձեր սոցիալական խավը, այսինքն այն խավը, որը աջակցելու է Կարեն Թումանյանին։ Ուրեմն ասեմ, իմ քարոզարշավը ուղղված է Վանաձոր քաղաքի բնակիչներին, բոլոր խավերին, եւ ասեմ, որ իմ քարոզչության մեջ ես տեղավորել եմ իմ ամբողջ այն արսենալը, որը ես նախապատրաստել եմ, այսինքն ծրագրի ներկայացում, ինձ ներկայացում եւ որոշակի առաջարկներ, լուրջ փոփոխություններ կատարելու իմաստով ես ներկայացնում եմ։ Այն, որ ես ներկայանում եմ ընտրողներին, իմ հիմնական մեխը, ծրագրիս հիմնական մեխը դա համակարգային փոփոխություն կատարելն է, այսինքն երկիրը կամ Վանաձոր քաղաքը առհասարակ մասնակցային կառավարմանն անցնելն է, որը ես համակարգային փոփոխություն եւ մասնակցային կառավարում ինչ է նշանակում դա։ Իմ ընկալումով մասնակցային կառավարումը Վանաձոր քաղաքում կարող է տեղավորվել, եթե մեծ մասշտաբի, այսպես ասած, նախադասություններ չասեմ, ընդհանրապես նա, որ Վանաձոր քաղաքի բնակիչը իմանա, թե իր կողմից հավաքված բյուջեի որ մի լուման ինչի համար է ծախսում։ Սա շատ կարևոր է մեզ համար։ Վանաձոր քաղաքի բնակչի համար կարևոր է իմանալ, թե գումարը, որը ինքը հավաքում եւ վճարում է, ինչի համար է ծախսում։ Պարոն Թումանյան, այստեղ վանաձորցիների հետ զրուցելու ժամանակ խնդիրները իրենք հետեւյալ կերպ էին դասակարգում, ավելի գլոբալ ինչ-որ արդագաղթ, գործազրկություն եւ նմանատիպ այլ խնդիրներ։ Պատրաստվում եք ինչ-որ ձև նպաստելու այդ խնդիրների լուծմանը, թե դա թողնում են կենտրոնական իշխանությունները։ Այսինքն, ինչպիսի լիազորություններ եք դուք ձեր վրա վերցնում։ Չհաշված, ես լիազորությունների վրա չեմ վերցնում, ես պետք է կատարեմ տեղական ինքնակառավարման մասով, տեղական ինքնակառավարման մասով։ Շատերը խոստումներ են տալիս, որոնք հարել են նախագահի։ Այո, ես իմ լիազորությունները եւ իմ խոստումները կառուցում եմ տեղական ինքնակառավարման մասին օրենքով սահմանված լիազորությունների մեջ։ Առաջին, ճիշտ ծառայություններ մատուցել։ Օրենքով սահմանված կարգով լիազորությունների պատշաճ եւ պարտադիր իրականացում։ Այլ խոստումներ ես չեմ տա։ Ես ոսկու սարերի կառուցման կամ ոսկու դրյակների կառուցման խոստումներ չեմ տալիս եւ չեմ տա։ Իմ միակ եւ կարեւոր խոստումը դա օրինական աշխատ է։ Վանաձոր քաղաքը դարձնել օրինական քաղաք։ Դա է իմ հիմնական մեխը, որը ես վանաձորցիներին ներկայանում եմ։ Հայաստանում քարոզարշավները, ընդրաշավները առանձնանում են, այսպես ասենք, ոչ դրական այնպիսի մի հատկանիշով, ինչպիսին է հակակարոշությունը կամ սև կարոշությունը։ Վանաձորում կա այդ յուրահատկությունը։ Մի քանի մանր մունր մտածողներ կարողանում են այդպիսի բաներ իրականացնել, բայց անկեղծ ասած ինձ չի դա կպնում։ Դա կպնում է հենց իրենց, որովհետև նորից եմ կրկնում, այդ իրենց մտածողությունը, այդ սև PR-ը, որը փորձում են ինձ կպցնել, իրապես դա ինձ չի կպնելու, վանաձորցին դա գիտի։ Ես սև PR-ով չեմ զբաղվում, անկեղծ ասած ժամանակ չունեմ զբաղվելու նման հարցերով, եթե ունենայի, չէի կարող զբաղվել, որովհետև իմ մեջ դա չի տեղավորվում։ Ես չեմ կարող ուրիշին ներկայացնել վատ իմաստով, ես ներկայացնում եմ ինձ, իմ ծրագրերը եւ անելիքները։ Պարոն Թումանյան, թերևս վերջին հարցը,
ընդրությունների վերահաստման վերաբերում, որովհետև ընդրությունների բուն ընթացքը շատ դեպքերում կասկածի տակ է առնվում հաշվի առնելով ընդրակեղծիքները, որոնք լինում են ընդրակաշարքների տեսքով, չգիտեմ ընդրությունների արդյունքները կեղծելու տեսքով։ Ձեր թիմը, դուք ինչպես եք պատրաստվում պայքարել այն բանի համար, որպեսզի ունենաք ազատ, արդար և թափանցիկ ընտրություններ։ Ընտրությունների օրինական ընթացքի նկատմամբ վերահսկողությունը ես այս դեպքում պատկերացնում եմ երկու եղանակով։ Առաջին՝ հանրային վերահսկողություն, որտեղ կվերահսկվի և դիտորդների կողմից և իմ վստահված անձանց միջոցով։ Երկրորդը՝ վարչական վերահսկողություն, այն է հանձնաժողովի աշխատանքների ճիշտ կազմակերպում։ Հավատացեք, ես փաստաբան եմ և եթե ես կարողանում եմ այլ անձանց շահերը պաշտպանել, ես իմ շահերը կարող եմ պաշտպանել, ցանկացած իրավախախտում, անկախ նրանից ով դա կկատարի, կարժանանա ադեկվատ համապատասխան գնահատականի։ Դա լինի մանր, միջին կամ բարձր պաշտոնյայի կողմից կատարված մասսայական խախտումներ, կարծում եմ չի լինի այդպիսի կամք, ես տեսնում եմ, բայց եթե նույնիսկ այդպիսին լինի, ես ի վիճակի եմ պայքարել։ Նշում եմ, որ բնակչության, Վանաձորի բնակչության մի զգալի մասը սպասում է ընդրակաշարքի։ Բավականին դժվար բացահայտվող հանցագործություն է։ Դուք այդ տրամադրությունները զգում եք Վանաձորում։ Հավատացեք, դժվար բացահայտվող հանցագործություններ չկան։ Բավարարեք կամք այն բացահայտելու և կանխելու համար, առաջին ուտի կանխելու, հետո բացահայտելու համար, և կարծում եմ, որ մեր քաղաքի իրավապահ մարմինները ամեն ինչ կանեն, որ նման դեպք չգրանցվի։ Իհարկե շատերը կան, որոնք կսպասեն ընտրակաշարքի, բայց այդպիսի հնարավորություն տվողների կողմից մենք թույլ չենք տա։ Շնորհակալություն, պարոն Թումանյան, հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում էինք Վանաձոր քաղաքի քաղաքապետի թեկնածու Կարեն Թումանյան հետ։ Ստեսություն և ամենայն բարիք։